Armenian Lighthouse-ը ֆիզիկական, սեռական ու հոգեբանական բռնության ենթարկված կանանց ու երեխաների համար ապաստարան է։ Նրա դռները բաց են բոլոր այն կանանց ու երեխաների առջև, ովքեր ընտանեկան բռնության զոհ են։ Ամուսնու տանը հոգեբանական, հայրական տանը ֆիզիկական բռնության ենթարկված այս կինը տեսախցիկից խուսափում է։ Առաջին երեխան մահացել է, երկրորդ երեխային է ունեցել, բայց միևնույն է, չի կարողացել պահպանել ընտանիքը։ Ամուսինը մեկնել է արտերկիր աշխատելու, ծնողները անբարեականության մեջ են մեղադրել։ Դեռ ասացի, քո անցած ճանապարհ ինձ ցից մետր, ես այդ մարդը չեմ, ես մաքուր ապրում եմ։ Ինքը ինձ տանից հանեց դուրս։ Ընտանիքների ընթարկվեցի ժամանակ, երբ որ որոշեցի, որ մի քիչ դժվար էր այն ժամանակ սկզբով վարձով ապրելը, հայրական տանը ապաստան գտնեմ, այնտեղ ստիպնում որ երեխային թողնեմ իրենց, ես մենակով գնամ, բայց չկարողացա այդ քայլին գնալ, անթատ վեճեր էր լինում, նույնիսկ բանը հասնում էր բռունցքների, որ երեխային տար թող նոր արի։ Երեխայի աչքի առաջ էր այդ ամենը տեղի ունենում, ու ինքը շատ ծանր հոգեվանորեն վիճակում էր գտնվում, նույնիսկ ճանապարհներին անցորդներին տեսնում, պատմում էր, որ այդ օրը մամային ծեծել են։ Այս ամենի միջով անցնելուց հետո այս կինը ամուսնուն երկրորդ հնարավորությունն է տվել՝ ներել է, հղիացել նրանից ու կրկին փոշմանել։ Ես ենթարկվել եմ բռնության ամուսնուս կողմից, ինքը խմում էր ու ծեծի էր ենթարկում, նույնիսկ չէր էլ գիտակցում, թե ինչ է անում, դանակով, դա կլիներ կացինով, թե ինչով, այդ պահին եթե պետք է հասնենք, փախնենք։ Ինքը նույնիսկ ինձ փորձել է կախել աստիճաններից, մազերից սպռնել է ու փորձել է կախել աստիճաններից։ Դուժել ենք ես, կիսուրս, կիսուրիս էլ նույն, ինչ որ ինձ էր անում, ամայրանույն բանն էլ իրեն։ Տաթևը երկու երեխա ունի, 7 տարի առաջ ամուսինը փախցրել է նրան, 7 տարի շարունակ ալկոհոլի ազդեցության տակ ծեծի է ենթարկել։ Ծեծի արդյունքում Տաթևի փոքր տղան այսօր հիվանդ է մանկական ուղեղային կաթվածով։ Ամուսնուն դեռ սիրում է, բայց միասին ապրելու մասին նույնիսկ լսել չի ուզում։ Թե այդ խոստումները ես 7 տարի լսել եմ, չեմ միանա հստատ։ Մայրանալ պատրաստվող ու արդեն մայրացած կանայք տարբեր պատճառներով մնացել են անտուն ու անհույս։ Ես ընդհանրապես իրա մասին չեմ էլ ուզում լսեմ, եթե իրան իրա երեխեքը հետաքրքիր չէին։ Ինքը շատ հանգիստ մեզ մի ամիս թողել է ուրիշի տանը, գնացել է առանց մտածելու հետևանքների մասին, էլ ինքը ինձ ինչի՞ս է պետք։ Ինքը միշտ հայհոյելով է խոսացել ինձ հետ, վիրավորել է անդադ պատճառաբանելով, ինչ ուզում ես գնա արա երեխային, ես պատրաստ չեմ երեխային պահելու, որ նոր է եկել, շատ հոգեկանս ահավոր խանգարված էր, որովհետև ես երբ զանգում եմ իրան տեղեկացնում եմ, հեսա երեխան կծնվի, ինչ պետք անեմ, որտեղ պետք ամենամ, ինքը միշտ վիրավորում էր։ Մայրատան ղեկավարը նաև տեղի հոգեբանն է, բոլորի պատմությունները գիտի, բոլորին օգնելու ճանապարհներ է փնտրում։ Երկու շաբաթ առաջ ունենք մի դեպք, ռուս աղջիկ հղի վիճակում, 17 շաբաթական հղի վիճակում, 4 տարեկան տղայի հետ եկել է մեզ մոտ, ամուսինը պարբերաբար ֆիզիկական բռնության էր ենթարկում, նաև ֆիզիկական բռնության էր ենթարկվում երեխան, ուներ նաև հոգեբանական բռնություն սկեսրարի և սկեսուրի կողմից։ Չդիմանալով այդ պայմաններին, այդ կյանքին, աղջիկը որոշում է և զանգահարում է թեժգից, զանգահարելով ապաստան է խնդրում և գալիս է մեզ մոտ։ Այստեղ կարող են ապաստան գտնել բոլոր այն կանայք ու երեխաները, որոնց իրավունքները ոտնահարված են։ թվականից մինչև այսօր օգնության այս դուռը բացվել է 160 շահառուի առջև։ Կործանված ու կործանվող ընտանիքների այս անդամներն այստեղ ստանում են բժշկական, հոգեբանական և իրավաբանական օգնություններ, ձեռք են բերում մասնագիտական հմտություններ, որպեսզի այս պատերից դուրս ևս կարողանան ապրել։